Avelia Rak, Halmar, Ievhasaneli. Vivaro Mobile, Kaki Bolor, Na Revolutionere, Kobajnom. Փաշինյանը Ռոբերտ Քոչարյանն մեղադրում էր, ասում էր գլխավոր կազմակերպիչը մարտի 1-ի դուք եք եւ ասում էր արյունը մաքրելու համար իրեն մեղավոր եք նշանակել ու քաղաքական է որ ախոտ կանանա։ Նույնիսկ նախորդ իշխանության ժամանակ կայացած դատավճռով ին վրա արյան մեղադրանք չի եղել եւ դուք ինչպես գիտեք մարդու իրավունքների եվրոպական դատարանը սկսել է Մարտի 1-ի գործով որոշումների հրապարակումը եւ կարծում եմ այդ որոշումները արդեն իրենց մասին խոսում են եւ ցույց են տալիս որ 2008 թվականի մարտի 1-ի իրադարձությունների նախորդ իշխանությունների վարկածը սկզբից մինչեւ վերջ շինծու է եւ ես համոզված եմ որ իրական պատկերասրահությամբ բացահայտված է Mr. Pashinyan, what do you expect from this election? Դե գիտեք, ես արդեն պատասխանեցի այդ հարցին։ Հայաստանի Հանրապետության 10 քաղաքացիներ ուզում ես ուղարկի։ Հայաստանի Հանրապետության 10 քաղաքացիներ սպանվել են։ Ապացույցները կեղծվել են։ Բանակը ներգրավվել է ապօրինի կերպով ներքաղաքական process-ների մեջ եւ այդպես For international media, what do you expect from this election and what did you vote for today? To the camera, please. I can say that we have reached already our general goal, and it is really free, transparent, and democratic elections. And democracy, it's our general goal to reach, and I think we have already reached that goal. And our general goal for future is to strengthen institutionally Armenian democracy. Հանուն ինչպեսի Հայաստանի եք քվեարկել պարոն Փաշինյան եւ ինչպես կգնահատեք ընթացքը ընտրությունների։ Քվեարկել եմ հանուն ազատ երջանիկ եւ հզոր Հայաստան։ Ներողություն, ելի պատասխանեմ։ Հանուն ինչպեսի Հայաստանի եք քվեարկել եւ ընթացքը ինչպես է գնահատում ընտրությունները։ Կարծես ընտրությունների ընթացքի հետ կապված հարցեր կան առանց։ Վիգեն Սարգսյանն ասում է վարչական ռեսուրս է գիրառվել այսօր հայտարարեց։ Երբեք իրարվել որտեղ նախընտրական շրջանում Եթե վարչական ռեսուրսի կիրառման փաստեր բարձվեն, վարչական ռեսուրս կիրառողները կպատժվեն։ Պարոն Փաշինյան, եւ Քոչարյանին անդրադառնալով, ինքը հայտարարում է, որ 0038 հրամանի մասին տեղյակ չի եղել։ Դա արժանահավատ համարում եք նախագահը 40-ից ավելի օր նախագահի եւ տեղյակ չլինել այդ գաղտնի հրամանից։ Դե ոնց որ դուք ձեր հարցին պատասխանեցիք։ Ձեր կարծիքը։ Ես կիսում եմ ձեր կարծիքը։ Ստանալու գաղտնալսված զայնագրության երկրորդ մասը հրապարակվեց, հա, գաղտնալսված զայնագրության դրանից հետո շատ են ձեզ քննադատում, որ կոնկրետ ցուցումներ է դրվում փաստորեն դատական համակարգին։ Ուրեմն ես ձեզ ասում եմ, որ դատական համակարգին երբեք ոչ մի ցուցում չի տրվել եւ այդ թվում նաեւ Քոչարյանի դատավարության գործով եւ այդ հեռախոսազրույցների դա ապացուցող մասերը կտրված են, մոնտաժված են եւ հայտարարում են պաշտոնապես, որ Հայաստանի դատական համակարգը երբեք ավելի անկախ չի եղել, քան այսօր։ What is your plan after election? After election to see how our people voted and after that to decide about the future. Кого вы считаете главным политическим оппонентом и как вы относитесь к разговорам о том, что вот ваша абсолютная такая вот победа, которую ожидают жители Армении, это угроза демократии будущей? Ну вот вы уже ответили на свой вопрос, потому что вы сказали ваша абсолютная победа, о которой не, вы сказали жители Армении. Да. Ну вот. Суть демократии именно в этом, что именно жители, то есть избиратели, решают, кто должен быть у власти или кто должен быть в парламенте, а кто не должен быть в парламенте. Я думаю, что вот в результате выборов мы узнаем, кто главный политический оппонент правительства в Армении. А как вы прокомментируете арест Качаряна накануне выборов? Я не буду комментировать арест Качаряна, потому что этот процесс, это уголовное дело началось давно, и это никак, конечно же, не связано с выборами. Этот процесс началось, если не ошибаюсь, 5 месяцев тому назад, и это просто расследование продолжается. Ամենաշնորհ Նաիրա Զոհրաբյանն էր ասում, որ իմ քայլը դաշինքի օգտին են տեղ մարզպետները կոնկրետ աշխատանք են տարվում։ Ինչ նկատում են։ Տեսեք, ինչ նկատի ունեն։ Ես ասում եմ, եթե աշխատում են իրենց օգտին։ Դե գիտեք, եթե կոնկրետություն լինի եւ այդ կոնկրետության մեջ ապօրինություն լինի, մարզպետները, մեր մարզպետները մի մասը մեծ մասը, եթե չեմ սխալվում, բոլորը բացի մեկից տեխնացու են եւ իրենք քարոզարշավ են իրականացնում օրենքով սահմանված կարգով։ Անտրամաբանական կլներ, եթե նրանք քարոզարշավի ընթացքում աշխատեին ուրիշ դաշինքի կամ ուրիշ ուժի օգտին։ Օրենքը թույլ է տալիս, որ նրանք տեխնացու լինեն, արձակուրդում են իհարկե եղել այս ընթացքում, այնպես որ այնուամենայնիվ մարզպետերն էր գրավել պարոն Փաշինյան տեսեք, որոշակի խոսակցությունների առիթ տալիս է, այդ քայլի համար դուք չեք ասում, մարզպետերի ներգրավելը ռեյտինգային թեկնածուներ որպես։ Բայց նորություն է դա, ասենք, գիտեք, խոսակցության տեղի կարող է տալ, մենք պետք է նայենք օրենքը արգելում է մարզպետին լինել թեկնածու, թե չի արգելում։ Չի արգելում օրենքը լինել մարզպետներին պատգամավորի թեկնածու եւ սահմանում է թե ինչպես նրանք պետք է ընտրությունների մասնակցեն։ Պարոն Փաշինյան, նաեւ այսպես հանրության շրջանում ձեզ էլ վստահ եմ, այդ հարցը տվել են ինչու Սերժ Սարգսյանի նկատմամբ քրեական գործի արարություն եւ այլն, թույլ տվեք մեկ փաստ նկարագրել, ազգային ժողովում դուք մայիս ամսին կարծեմ ասացիք, որ գործարարները ճամփորդներով փողեր են տարել Սերժ Սարգսյանին, խնդրեմ Ես մի քիչ այդպես չասեցի։ Ինչու քրեական գործ չառուցվեց։ Դե գիտեք, դա եւս մեկ ապացույց է, որ քննչական մարմինները գործում են ոչ թե ըստ իմ հայտարարությունների, այլ գործում են ըստ իրենց ձեռքի տակ եղած փաստական տվյալների։ Բավականին, բայց այդ զայնազրույցի մեջ ԱԱԾ տնօրենն ասում է, դատավորին ինչ պետք է կասեն, սա իսկ ճնշում չէ դատավորին։ Գիտեք ինչ, եկեք հետեւյալը նայենք, ուրեմն տեսեք, եթե դա իշխանության կողմից կազմակերպված օպերացիա էր, այդ օրը ազգային անվտանգության ծառայության տնօրենը Շվեյցարիայում չեր լինի, վարչապետը Սանկտ Պետերբուրգում չեն լինի։ Մենք ընդհանրապես այդ պատմության մեջ ներքաշվել ենք ուրիշների կողմից։ Եվ ես այդ թեմայի վերաբերյալ ազգային ժողովում մանրամասն պարզաբանումներ տվել եմ, եւ երբ որ այդ վերջին գաղտնալսումը հրապարակվեց, դուք տեսաք, որ իմ ազգային ժողովի ամբիոնից պատմածի մեջ նախ այդ ամբողջը հաստատեց այս ձայնագրությունը, ամենակարևոր բանը, որ այս նոր գաղտնալսումը հաստատվեց, որ ես Սանկտ Պետերբուրգում եմ իմացել այդ կալանքի process-ների մասին, որովհետև ազգային անվտանգության ծառայության տնօրենը զանգում է ինձ, ասում է, որ կալանքի են տանում, խաչատրում են, ես էլ հարցնում եմ երբ։ Այսինքն ես տեղյակ չեմ դրանից, առաջին անգամ տեղեկանում են դրանից։ Ինչ վերաբերվում է խոսակցությանը, Ելի եմ ասում, հեռախոսային խոսակցություն է և հեռախոսային խոսակցության մեջ պարտադիր չի, որ ազգային անվտանգության ծառայության տնօրենը, վարչապետը կամ հատուկ քննչական ծառայության պետը ասի բանի, ասենք քրեական դատավարության օրենսգրքի, ասենք 7-րդ հոդվածի Ա կետի 4 պարբերության համաձայն և Սահմանադրության 8-րդ կետի, չգիտեմ, 5-րդ նախադասության համաձայն, ես կասեմ էս Եթե եղել է դատական, ես դա չեմ էլ թաքցրել, ես երբ որ վարչապետ եմ ընտրվել, ես ինքս եմ հայտարարել, որ անընդհատ դատական համակարգը տարբեր մեսիջներ են գալիս, թե էս ինչ անենք, այն ինչ անենք, մենք էլ ասել ենք ինչ ուզում եք արեք։ Եվ այդ զանգի ընթացքում, հեռախոսազանգի ընթացքում, ես շատ կոշտ տոնով ազգային անվտանգության ծառայության տնօրենին ասել եմ ինչ անշանակում դատավորը վախենում է։ Ինչ անշանակում որ աշխարհի տարբեր ծայրերից դատավորին մեսիջ է գնում ասում չեք կարողանում դատավորի անկախությունը ապահովեք դա ձեր գործն է գնացեք ինչպես ուզում եք դատավորի անկախությունը ապահովեք Եվ ենթադրում եմ, որ ազգային անվտանգության ծառայության տնօրենը հենց այս հանձնարարությունը, երբ որ դատավորը չէ, դատական համակարգից, դա կարող է լինի հորեղբոր տղան, չգիտեմ, մանկության ընկերը, որ ասում է, վայ, վախենում եմ, ի՞նչ նշանակում դատավորը վախենում են։ Դա ազգային անվտանգության ծառայության տնօրենն է, ինչ պետք է ասի։ Ասի դու իրավունք չունես վախենալ։ Ոչ, երբ որ դատական համակարգը զանգում ասում է, վայ գիտեք ինչ ազգային անվտանգության ծառայության տնօրեն, ես վախենում եմ։ Ինչ նշանակում դատավորը զանգի ասի ես վախենում եմ։ Հենց այդ խոսակցությանը հղում տալով էր Քոչարյանն, որ դուք եք նշանակել իրեն մեղավոր, որովհետև ասում էր ուղիղ Կներեք, ես ձեզ մի առաջարկություն եմ անում, եկեք 2008 թվականից հետո ամբողջ մամուլը այս ներկա բոլոր լրատվամիջոցները մոնիտորինգ անենք։ Եվ տեսնենք թե քանի կիլոմետր հոդված է գրվել Ռոբերտ Քոչարյանի մեղավորության մասին։ Դուք եք նշանակել Ռոբերտ Քոչարյանի մեղավոր։ Դուք Ես այգում եք վերում արեցին։ Ես էլ մեջբերմանը պատասխանեց։ For English speaking media, once more, what do you expect from this election, please? I expect free, democratic and transparent elections. What are the challenges for your party? Our challenge to win these elections. And then how you can create jobs and get out? We have already created and we have been creating the workplaces and I think economic revolution is coming. Ինչ կարելի է տեսնելու տնտեսական հեղափոխության համար աղքատության մակարդակը բոլորս գիտենք ինչ է աշխարհի այդ մարդիկ ձեզ են սպասում ձեր նախընտրական ծրագրում հստակ ընդգծված է որ մենք պետք է ծայրահեղ աղքատություն առաջիկա 5 տարիներին արմատախիլ անենք, հաղթահարենք ծայրահեղ աղքատությունը եւ մենք արդեն 19 թվականի բյուջեով դրա ուղղված շատ կոնկրետ եւ նշանակալի քայլ ենք կատարել, նաեւ աղքատության տոկոսը 5%-ային կոտրել։ Բարձաբանումներ պահանջվեցին, ինչպես դուք եք։ Այո, իհարկե։ Իհարկե։ Ասում են միջև տարեվերջ պետք է նշանակվի հապնոր։ Կտեսնենք։ Որոշում չկա, պարոն Փաշինյան, այս հարցի շուրջ։ Կոնկրետ հապկի թեմայով խնդրում ենք, ելի վերջնական ինչ որոշման հանգեցին։ Կոնկրետ հապկի թեմայով։ Ոչ մի որոշման չհանգեցին։ Բայց Բելարուսի գործընկերները հայտարարում են, որ արդեն որոշումը կայացվել է եւ դա իրենց տեխնացուն է։ Որտեղ է կայացվել որոշումը։ Ընդհանուր քննարկումների ընթացքում որոշում եք դարձել, չէ՞։ Ուրեմն ՀԱՊԿ-ում որոշումները կայացվում են կոնսենսուսով եւ նախ ՀԱՊԿ-ի ԵԱՏՄ տնտեսական բարձրագույն խորհրդի նիստը տեղի ունեցել, ՀԱՊԿ-ի նիստը տեղի չունեցել եւ դրանով ամեն ինչ ասված է։ Պարոն Փաշինյան, ես հիմա մեջբերեմ Նաիրա Զոհրաբյանի խոսքերը գտա, ասում է Մարզպետի մակարդակով ներքին հանձնարարական է եղել համայնքապետերին, հնարավորինս շատ քվե ապահովել իմ քայլը դաշինքի տեխնացուների համար։ Ուրեմն ես իմ բոլոր մարզային հանդիպումներում ամբիոնից դիմելով Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ասել եմ, որ նրանց որևէ մեկը չի կարող ասել, թե իրենք ում օգտին քվեարկել, ասել բառից ձեզ հայտնի իմաստով Եվ դրանով ամեն ինչ ասված։ Պարոն Փաշինյան, ձեզ ուղղված մեղադրանքներից միգուցե ոչ հա հիմնավոր Ղարաբաղի հարցով հա ձեզ ինչ ասեցի եւ այլն պետական դավաճանություն եւ այլն։ Պետական դավաճանության ազգային անվտանգության ծառայությունը ուզում է ներողություն ազգային անվտանգության ծառայությունը ուզում է բացահայտի այդ պետական դավաճանությունը, ինչի՞ չէ։ Պետական դավաճանություն թաքցնելը պետական դավաճանություն չի։ Հիմա եթե Ձեր ասածով հիմա ոչ թե մեզ են մեղադրում, այլ մենք ենք մեղադրում պետական դավաճանության մեջ։ Այսինքն եթե պետական դավաճանությունը թաքցնելը պետական դավաճանություն չի, բայց եթե մեկը պետական դավաճանության փաստը թաքցնում է, նա առնվազն պետական դավաճանության նպաստող, աջակցող, օժանդակող մեկն է։ Հետևաբար Հետևաբար նրանք ովքեր մեզ մեղադրում են պետական դավաճանության մեջ, դրանք պետական դավաճաններ են, որովհետև չեն գնում ազգային անվտանգության ցուցում, կամ թող ասուլիս հravirեն մանրամասներ ներկայացնեն։ Հravirեցին, բայց ապացույցներ մասին չխոսեցին։ Խոսեցին, բայց պետական դավաճանություն, չի պետական դավաճանության մանրամասները թաքցնելը հանրությունից։ Բանտրություններից առաջ թող մարդկանց ներկայացնեն այդ պետական դավաճանությունը, որ մարդիկ իմանան ինչպես վարվեն այս ընտրությունը։ Ապա դա խորհրդարանին հարաբերական կուսակցությունը ինչ որ բանով պետք է գա, պարոն Փաշինյան։ Ինչ որ բան ասելով ի՞նչ նկատիվն է։ Կարա օգտակար լինի։ Պարոն Փաշինյան, ներեք, պարոն Փաշինյան։ Մի քանի ամիս շարունակի չի հնարավոր չի բացահայտել, ակախնել լսողներին, եթե չեմ սամ սեպտեմբերին ա եղել։ Մի քանի ամիս շարունակ այս։ Ինչու՞ հերախոսով հասարակ հերախոսով զրուցում Բարտուր Վանեսյանը, չէ՞ որ հատուկ կապեր կա, կապի միջոցներ։ Սանկտ Պետերբուրգում այդ հատուկ կապը։ Բայց հասարակ հերախոսով Կյանքն աստիճան ինչ կարող ենք անել։ Հայտնաբերման մասով ինչ կասեք։ Ահա տնօրենն ասում է չեն կարող հետքերը գտնել։ Շրջանակը հայտնի է, բայց հետքերը պետք է գտնեն։ Պարոն Փաշինյան, ոնց որ հարցեր էլ չունեք, ժողովուրդ, ես գնամ։ Հա։ Ինչ։ Հայաստանի դիրքորոշումն ասել է եւ ես ասել եմ, որ գլխավոր քարտուղարի պաշտոնը Այդ ամենակարևոր հարցը չի, որովհետև այսպես թե այնպես Հայաստանի ժամկետը պիտի սպառվի։ Ենթադրենք հիմա ասենք Խաչատուրովն է, այս պահին էլ 19 թվականի, 20 թվականին էլ Խաչատուրովը չի։ Ասենք դա է խնդրեմ, դա չի խնդրեմ, շատ ավելի լուրջ խնդիրներ կան եւ այդ լուրջ խնդիրները շատ լուրջ ձևով քննարկվում են եւ ԵԱՏՄ Տնտեսական խորհրդի վերջին նիստում է շատ լուրջ ձևով քննարկվել է։ Անփաշինյան, վերջին հարցը ՀՀԿ-ի քննադատությունները, թե ձեր հայտարարություններից, կոշտ հայտարարություններից չգիտեմ ինչի նկատի ունեն։ Դրանից հետո ներդրողներ չեն գալիս Հայաստան եւ այլն։ Ընտրություններից հետո կանխատեսումներ կան, ներդրողներ կգան։ Ներդրողները գալիս են եւ կգան, իհարկե։